Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ։ Այս ձենս կտրվել Արտենի մոտ երկար ժամանակ մնում եմ, չեմ հասկանում խի։ Փառաբանություն անելուց է երևի։ Ինչպես եք։ Բարև ձեզ ժողովուրդ ջան։ Շնորհակալություն, որ այսօր ժամին քնած չեք եւ եկել եք միանալու Աստծո խոսքը լսելու եւ շնորհակալություն բոլոր Սփյուռքի մեր հայրենակիցներին, ովքեր այս ժամին իրենց աշխատանքները, գործերը մի կողմ դրած եկել են, որպեսզի լսեն Աստծո խոսքը։ Իսկ ինչ ունի Աստված մեզ այսօր ասելու։ Հիշում եք, նախորդ անգամ ես ասացի, որ պետք է խոսամ թագերի մասին, որ մեզ տրված է եւ մենք կարող ենք դրանք ունենալ։ Չի նշանակում, որ մենք բոլորս դա ունենք, կամ թագ, որ մենք բոլորս ունենք, երբ որ Հիսուս Քրիստոսին ընդունում ենք որպես մեր Տեր ու Փրկիչ, բայց մնացածը ձեռք բերովի է։ Ուրեմն հասկանանք, թե ինչպես են դրանք ձեռք բերում, բայց միջև Էդի դրա մասին խոսալը, եկեք մի հատ հասկանանք ինչա թագը։ Եվ ինչպես արդեն ասացի, մեր Աստվածաշնչի մեջ դրանք թարգմանված են պսակներ, բայց իրականում թագ են։ Եվ թագեր ընդհանրապես ովքեր են կրում, այն մարդիկ, ովքեր ունեն զորություն եւ դրա թագով, որ կոչում են թագավոր։ Երբ է թագավորը հագնում իր թագը, երբ որ ինքը գործողության մեջ է, ասենք ուրիշ երկրի դեսպաններ ընդունում, որոշումներ է կայացնում, իր ուրեմն զորավարների իշխանների հետ է հանդիպում, այսինքն պետքա ցույց տա իր ստատուսը, իր դիրքը, ինքը հագնում է իր թագը։ Ուրեմն մեզ ինչ է տալիս թագը, ընդհանրապես մարդուն ինչ է տալի թագը, այն տալիս է նրան իշխանություն, դիրք եւ պատասխանատվություն, այն տալիս է նրանց աշխատանք, որ նրանք պետք է անեն։ Եվ ահա այդ թագերը, որի մասին մենք խոսելու ենք, դրանք հոգևոր թագեր են։ Ուրեմն բնականաբար այդ իշխանությունը, այդ դիրքը, այդ գործը, այդ աշխատանքը, պատասխանատվությունը մենք ունենալու ենք հոգևոր աշխարհում, որն իհարկե անդրադառնալու է մեր ֆիզիկական աշխարհի վրա, մեր մթնոլորտում, մեր շրջապատում, մեր միջավայրում եւ մեր հոգեկան միջավայրում, մտքի միջավայրում, սրտի միջավայրում եւ ընդհանրապես մեր կյանքում։ Հիմա հասկանանք։ Կան տեղեր, որ եթե դու թագ չունես, դու չունես այդ թագը քո գլխին, ավելի լավ է այդտեղ մուտք չգործես։ Դրանցից մեկն էլ հենց հոգևոր աշխարհն է։ Որովհետև կարան շատ վատ հետևանքներ ունենա, որովհետև հոգևոր աշխարհում, երբ որ դու մտնում ես, հոգևոր էակները, երկու մասինցերը եւ հրեշտակները եւ դևերը, իրանք գիտեն դու ով ես, քանի որ իրանք նայում են քո թագերի քանակին, քո զորություններին, քո արած գործերին։ Իրանք գիտեն դու ով ես հոգևոր աշխարհում։ Որտեղից ենք դա իմանում, որտեղ է դրա մասին ասում։ Գործ առաքելոց 19 գլխի մեջ, 13-ից 16-ի մեջ կարդում ենք։ Շրջիկ հրեաներից ոմանք, որ երդուացողներ էին, հանդգնեցին Տեր Հիսուսի անունով կանչել չար ոգիներ ունեցողների վրա, ասելով. երդվեցնում եմ ձեզ Հիսուսին, որ քարոզում է Պողոսը։ Այս երդվեցնում եմ ձեզ, այսինքն ենթարկեցնում եմ ձեզ երևի։ Այս անողները ոմն Սկեոս հրեա քահանապետի 7 որդիներն էին։ Այսինքն մարդիկ, ովքեր հոգևոր աշխարհում ունեն, քահանապետի որդիներ էին, ունեին ստատուս աշխարհում, հոգևոր մարդու ստատուս, հա, դիրք։ Սակայն նայեք ինչ է կատարվում իրանց հետ։ Ուզում են չար հոգիներ հանեն, այն Հիսուս Քրիստոսի անունով, որ քարոզում է Պողոսը։ Տեսեք, հստակ ասում է դրա մասին Աստվածաշունչը, որ կարդացինք։ Եվ ինչ է լինում։ Այս անողները ոմն Սկեոս հրեա քահանապետի 7 որդիներն էին։ Չար ոգին պատասխանեց նրանց եւ ասաց. Հիսուսին գիտեմ, Պողոսին ճանաչում եմ, բայց դուք ով եք։ Այսինքն հոգևոր աշխարհում, չնայած իրանք քահանապետի որդիներ էին, հոգևոր միջավայրում մեծացած, խոսքը լավ իմացող, նայեք, աշխարհի կյանքում ունեին դիրք, բայց իրանք ով էին հոգևոր աշխարհում, նայ, չար հոգին ասում, բայց դուք ով եք ասում, ես Պողոսին ճանաչում եմ, Հիսուսին ճանաչում, դուք ով եք ասում։ Եվ այդ մարդը, որի մեջ չար ոգի կար, վազեց նրանց վրա եւ երկուսին էլ բռնելով գետնին զարկեց նրանց, այնպես որ նրանք մերկ եւ վիրավոր փախան այդ տնից։ Հա, ինչ եղավ։ Եղավ ֆիզիկական հարձակում իրանց վրա, թե իրանք հոգևորի մեջ գնացին, ասելով չար ոգի պիտի անեմ, իրանք մուտք գործեցին հոգևոր աշխարհ։ Հիսուս Քրիստոսի անունով, որը քարոզում էր Պողոսը, սակայն իրանք չունեին այդ օծումը։ Այսինքն թե իրանք ունեին դիրք ֆիզիկական աշխարհում, չունեին հոգևոր աշխարհում եւ չար հոգին
իրանց դրանում բռնացրեց ու ասեց Հիսուսին ճանաչում, Պողոսին ճանաչում, դուք ով եք։ Այսինքն շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ հոգևոր աշխարհում մենք պիտի ունենանք այդ զորությունները, այդ թագերը, որպեսզի կարողանանք լինենք հոգևոր աշխարհում եւ մեր գործողությունը, մեր իշխանությունը, մեր զորությունը, մեր պատասխանատվությունը կատարենք այնտեղ։ Ինչպես հասկանանք, թե ինչ թագեր ունենք, ինչպես հասկանանք, թե ունենք, թե չունենք, մենք հիմա դրանց մասին կխոսանք, բայց մինչև դրա մասին խոսալը, եկեք հասկանանք թագերի տեսակները, որոնց մասին նշում է մեկը քնելու է գնում, բարի գիշեր ձեզ, ով քնելու է գնում, բայց ինչ էի ասում, հա, թագերի տեսակները եւ հասկանանք մենք ունենք թե չունենք, եկեք հիմա քննարկենք թե ինչ ասում Աստվածաշունչը այդ թագերի մասին, որտեղ գտնենք Աստվածաշունչի թագերի մասին եւ ընդհանրապես ինչ է նշանակում այդ թագերը։ Առաջին թագը, որ մենք ստանում ենք, հիմնականում բոլոր քրիստոնյաները, ովքեր սրտանց ընդունում են Հիսուս Քրիստոսին, որպես իրանց Տեր ու Փրկիչ, ստանում են արդարության թագը։ Որտեղ ենք դրա մասին կարդում, Թիմոթեին գրված երկրորդ նամակի մեջ ենք կարդում 4:8-ի մեջ։ Մի հատ գտնեմ։ Ահա։ Եվ հիմա ինձ է սպասում արդարության պսակը, որը թագն է, ժողովուրդ ջան, որը որպես հատուցում ինձ պիտի տա Տերը արդար դատավորը այն օրը եւ ոչ միայն ինձ, այլև բոլոր նրանց, որ սիրեցին նրա հայտնվելը։ Ուրեմն հասկացանք, որ ով որ ընդունում է նրան Տեր ու Փրկիչ, ստանում է այս թագը, արդարատատության թագը։ Հիմա ստե գրած է այն օրը, որ դուք ընդունում եք, ըստ նկատի չունի վերջում, որ գնաք երկիկ այդ ժամանակ, որտեղ դուք Հիսուսին հիմա եք ընդունում եւ հիմա եք արդարացվում։ Ձեր մեղքերին թողություն տրվում է հիմա։ Սա մեր փրկության թագն է։ Այս թագով մենք կրում ենք, որտեղ հոգևոր աշխարհում հասկանում են, որ մենք զատված ենք որպես Աստծո որդիներ, որ մենք փրկված ենք, մենք որդեգրված ենք Աստծո ընտանիք։ Սա այդ թագն է, որի մասին մենք խոսեցինք։ Եվ որպեսզի ներողություն, ինձ հասարակում կներեք ինձ ენი համար, եւ որպեսզի Աստված մեր միջոցով ուրեմն տարածի իր փառքը, քանի որ երբ որ մենք ունենք արդարության թագը, մեր միջոցով տարածվում է Աստծո փառքը։ Մենք պիտի ունենանք այս թագը մեր գլխների վրա, որով որ մենք ընդունել ենք, որ ինքը մեր Տերն է ու մեր Փրկիչը եւ մեզ արդարացնողը եւ կրում ենք այս թագը մեր գլխին։ Ահա։ Հիմա Իմիջայլոց այս թագը տրվում է դատարանի դահլիճում, դրա մասին ես հիշում եք, ելի եմ կարդացել այդ մասը, երբ որ մենք գնում ենք դահլիճ, մեզ հագցնում են շորեր, մեզ տալիս են թագ, եւ այս թագը հենց այդտեղ են տալի, երբ որ մտնում ենք դատարանի դահլիճ, հիմնականում այդտեղ են տալի։ Դրա համար հաճախակի մտեք ուրեմն արդարության դատարանի դահլիճ եւ կստանաք այս թագը, նաեւ մի քանիսը, մի հատ չէ, թագը էլի անդադ տալիս են ձեզ այդ թագը։ Երկրորդ թագը դա կյանքի թագն է։ Որտեղ ենք դրա մասին կարդում։ Հակոբոս 1:12-ի մեջ ենք կարդում։ Երանելի է այն մարդը, որ համբերում է փորձությանը, որովհետև եթե փորձության մեջ հաստատ լինի, կստանա կյանքի պսակը, այսինքն թագը, եւ որ Տերը խոստացավ իրեն սիրողներին։ Այսինքն մենք հասկացանք, որ այս թագը մեզ տրվում է փորձությունների մեջ անցնելով։ Առաջինը մեզ տրվում է, երբ որ մենք ընդունում ենք Հիսուս Քրիստոսին, երկրորդ թագը տեսակ ասա, կարա մի քանի թագեր լինի այսպեսի, քանի որ դուք անընդհատ եք, չէ, փորձությունների մեջով անցնում, եւ երբ որ անցնում եք այդ փորձությունների միջոցով, ձեզ տրվում է կյանքի թագը, նույն թագը չէ, անընդհատ այդ նույն թագից, այդ տեսակից է տրվում, որը դուք կարող եք կրել ձեր գլխին, դրա համար ասում, մարդ կարա 100 թագ կրի իր գլխին, մարդը կարա մի հատ ընդամենը կրի իր գլխին, հոգևոր աշխարհում դրանք տարբեր հոգևոր վիճակներ են, okay? Հիմա, երբ ենք ստանում այս թագը, երբ որ մենք ստանում ենք այս թագը, երբ որ մենք ասում ենք փորձությունների միջոցով եւ վայելում ենք հաղթանակի բերկրանքը։ Երբ որ մենք ասում ենք գայթակղությունների միջոցով ու չենք տրվում գայթակղություններին, մենք վաստակում ենք այս թագը եւ այս թագը դրվում է մեր գլխին։ Okay, սա կոչվում է կյանքի թագը։ Okay, երբ որ դուք ապրում եք այդ ուրախությունը, որ փորձությունը հաղթարեցիք, այդ ուրախությունը, որ դուք ապրում եք, հետո պատկերացիք ինչ որ հիշեք ձեր կյանքից մի պահ, երբ որ դուք շատ մեծ փորձության միջով եք անցել։
Եվ անցնելուց հետո ձեր թեթևությունն ու ուրախությունը, որ դուք ունեցել եք, այդ ժամանակ Աստծո կյանքն է ձեր մեջ արտացոլվել եւ իր փառքն է արտացոլվել ձեր կյանքում եւ դրա համար դուք արժանացել եք այդ թագին, որպեսզի կրեք ի պատիվ ձեր այն բոլոր գործողությունների, որով դուք անցաք այդ փորձության միջով եւ ձեր ի նշան ձեր հաղթանակի։ Երրորդ թագը, հուսով եմ դուք էսի գրի եք առնում, որտեղ ձեզ շատ պետք է իմանալ այս տեսակները եւ մոտավորապես իմանալ ինչպես ենք այս թագերը վաստակում, որտեղ դուք գործ ունեք անելու, ինչպես քրիստոնյաներ, հոգեվոր աշխարհում հարստանալու եւ հզորանալու համար, okay? Որպեսզի ձեզ դևերը նես չծեծեն ֆիզիկական աշխարհում, որովհետեւ հոգեվոր աշխարհում ձեզ չեն ճանաչի։ Մենք պիտի ինենց լինենք, որ մենք ունենք այդ զորությունը հոգեվոր աշխարհում։ Հիմա Փառքի թագը, երրորդ տեսակը դա փառքի թագն է։ Որտեղ ենք դրա մասին կարդում, Պետրոս առաջինի թուղթ, առաջին թուղթի 5-րդ գլխի 4 համարում։ Մի րոպե գտնեմ։ Так, այսի չէր։ Պողոսի թուղթը։ Հա, այս մեկը ես ոնց որ պիտի կարդայի ստեղ, որովհետեւ դա ավելի ճիշտ էր գրված։ Մի րոպե կներեք, մի հատը ես եբրայերեն թարգմանության մեջից էի վերցրել, բայց չեմ հիշում որ մեկը, հնարավոր է սա լինի մի վայրկյան։ Ես մի քիչ այսօր անպատրաստ եմ ժողովուրդ ջան, հարգելի պատճառներով, որովհետև ես հենց նոր ծնողական ժողովից եմ գալիս եւ չի հասցնում։ Չունեմ։ Ուրեմն պիտի բացենք։ Ուրեմն Պետրոսի առաջին թուղթ 5-ի 4-ը։ Կամ էլ մեկը քրքրել է իմ գիրքը։ Հետաքրքիր է ով է թշնամին, որ ես չգտնեմ էդի, որովհետև ես գտել եի եւ տեղը գրել էի։ Լավ։ Պետրոս 1 Պետրոս Արաքյալի առաջին թուղթ 309 էջ։ Так, 5-րդ գլուխը հեսա։ Ման տեսակ դաժան գծել եմ, բայց էջանշանը չկա, հետաքրքիր է։ Հետաքրքիր է։ Ուրեմն, ինչա ասում էստեղ։ Որպեսզի երբ հովապետը երևա, փառքի անթառամ պսակը ընդունեք։ Փառքի անթառամ բառի վրա ուշադրություն դարձրեք։ Անթառամ նշանակում է, որ ինքը երբեք չի անհետանում, երբեք չի ժանգոտում, այսինքն այդ փառքի բանը մնում է միշտ հավիտենական, այդ թագը։ Ուրեմն, երբ ենք մենք ստանում այս թագը, երբ որ մենք ներկայացնում ենք Հիսուսին եւ իր փառքը։ Երբ ենք մենք ներկայացնում Հիսուսին եւ իր փառքը մեր էությամբ, երբ որ մենք արտացոլում ենք Հիսուս Քրիստոսի կերպարը։ Երբ որ ձեր կյանքում լինում է պա, որ դուք ինչ որ մեծ բարություն եք անում մեկին, ու սրտանց եք անում, երբ որ օգնում ու մխիթարում եք մեկին ու սրտանց եք դա անում, երբ որ ձեր մխիթարության մեջ հանդիմանություն չկա, այլ կա միայն մխիթարություն ու կարեկցանք, երբ որ դուք չեք դատապարտում մեկին, այլ հակառակ աղոթում եք նրա համար եւ ներում եք, այսինքն ձեր էությամբ դուք արտացոլում եք Հիսուս Քրիստոսին։ Եվ իր ինքը փառավորվում, ներկայացվում է ձեր կողմից եւ փառավորվում է ձեր կողմից։ Այդ ժամանակ ձեզ տալիս են փառքի թագը։ Այսինքն, երբ որ մենք ընդունում ենք Հիսուսին, ընդունում ենք արդարության թագը, երբ որ մենք ասում ենք փորձունի մեջով եւ հաղթում ենք, ընդունում ենք կյանքի թագը, երբ որ մենք ներկայացնում ենք մեր կերպարով Հիսուս Քրիստոսին, մենք ստանում ենք փառքի թագը։ Հիմա, որն է 4-րդ թագը, դա չափականվածության թագն է, որի մասին մենք կարդում ենք, երեխեք ջան, իմիջայլոց ասեմ, մենակ այդ մի էջանշանը ստե չի պակասում։ Ես միջև գնացի ծնողական ժողով եկա, իմ գրքից լիքը էջանշան է պակասում։ Սա հոգևոր է, նայեք ֆիզիկական աշխարհում արտացոլված, դե ես 3 հատ ընդամենը էջանշան եմ տեմ, իսկ ես մի 8-9 հատ դրել էի, միջև իմ ծնողական ժողովի գնալը։ Հետո ասում եք, չկա տենց բաներ, ձեր աչքի առաջ փաստ եմ ասում։ Հիմա պիտի ինգնեմ մանգա, միևնը չես խափանի, դու ես եթերը, իմացի։ Okay, չափականվածության թագը, Կորինթացիներ, 1 Կորինթացիների 9:25-ը։ Հիսուսի անունով դու պատտված ես սատանա։ 1 Կորինթացիների Так։ Չի ուզում իմանալ երեխեք, իմացեք ու հագեք ձեր թագերը։ Իմացեք ու հագեք։
Так, ուրա կորընթացիների, ահա, 212 էջ, ոնց է այն պահը էլ, այն որ ասում են ինչ հաճելի է այն պահը, որ պարտության ես մատնում, 212 էջ կորընթացիների, առաջին թուղթը, 9-րդ գլխի, 25 խոսքը, ահա, ով մրցում է, ամեն ինչում ժուշկալ է լինում, ով է մրցում է, ամեն ինչում ժուշկալ է լինում, վերջակետ, նրանք, որպեսզի կորչելի պսակն առնեն, իսկ մենք անկորչելին, երեխեք, այս մեկը, այսինքն եբրայերեն թարգմանության մեջ ասում է ապականության պսակը իրանք առնեն, իսկ մենք չափականվածության պսակը, այն ովքեր որ վազում են աշխարհիկ բաների ետևից, իրանք ստանում են ապականվածության ասում է պսակը, իսկ մենք չափականվածության ասում է, որտեղ ժուշկալ ենք ու մրցում ենք մենք, որպեսզի լինենք ժուշկալ, այսինքն իրանք մրցում են որպեսզի ունենան, իսկ մենք ժուշկալ ենք, այսինքն մեզ հետ ենք պահում այդ բաներից, իրանք ապականվածության պսակն են վերցնում, մինչև 3 հատ վատ պսակ էլ է գրված Աստվածաշնչում, մեկը դա ապականվածության պսակն է, հենց ստեղ է նշվում, մյուսը դա փշե պսակն է, որ Հիսուս Քրիստոսի գլխին դրեցին, եւ երրորդը հպարտության պսակն է, չեմ հիշում որ խոսքի մեջ է, բայց կարամ հետո գտնեմ, եթե ձեզ ասեմ կարդակ, եթե կուզեք իմանալ, բայց դա այդ պետք չէ թագերի վրա կենտրոնալ, կենտրոնացեք լավ թագերի վրա, որ դուք պարտության եք մատնելու սատանայի դևերին հոգևոր աշխարհում, հիմա անապակության, չափականվածության թագը, որ մենք մեր ժուշկալությամբ վաստակում ենք, սա ձեռք է բերվում ինչպես, երբ որ դուք Աստծուն փնտրում եք, այսինքն ձեր գործողություններով, ձեր աղոթքներով լինում եք ինչպես կարելի է լինել չափականված, ապականված աշխարհում, ինչպես կարելի է լինել այդպիսին, միայն Աստծո ներկայության մեջ, միակը որ չի ապականված մեղքով, չի ապականված ոչով, դա Սուրբ Երրորդությունն ու Աստվածը, ուրեմն երբ որ դուք իր ներկայության մեջ եք, դուք այդ չափականվածության թագը վերցնում եք ձեզ վրա, իսկ ինչպես լինել իր ներկայության մեջ, մասնակցություն ունենալ ահա այսպիսի Աստծո մասին զրույցներին, քարոզներ լսել, եկեղեցի հաճախել, աղոթքի մեջ լինել, աղոթքի խմբերի մեջ ներուժների համար աղոթել, երկրպագության երգեր լսել, Աստծո մասին երգեր լսել, երգել, այսպես դուք պիտի լինեք Աստծո ներկայության մեջ։ Եվ ամեն անգամ, երբ որ դուք այդպիսի ներկայություն եք զգում, որ դուք իրոք զգում եք, որ Աստված ներկա է, հենց այդ պահին ինքը քեզ կպնում է քո կյանքին, քո մտքին, քո սրտին, դու այդ ժամանակ վաստակեցիր չափականվածության թագը, որ դրվեց քո գլխին։ Так։ Միայն իր ներկայության մեջ ասեցի էսի։ 5-րդ թագը դա օծվածության թագն է, օծումը։ Եվ դա հստակ տեսանելի այն մարդկանց մոտ, ում հետ որ դուք շփվեց կտեսնեք, որ այս մարդը օծում ունի մարդկանց բուժելու, որ այս մարդը օծում ունի աղոթելու, հզոր աղոթքներ անելու, որ այս մարդը օծում ունի սովորեցնելու, Աստծո խոսքը բացատրելու, հուսով որ դա դուք նկատում եք իմ մեջ։ Եվ հաճելի է այդ մարդու խոսքը, կպնում է ձեր սրտին այդ մարդու խոսքը, հուզում է ձեր սիրտ այդ մարդու խոսքը, նա ունի Աստծո օծվածությունը, որով Աստված առաջնորդվելով, ուրեմն իրան առաջնորդելով գալիս եւ հպվում է ձեր կյանքի մեջ եւ դա Աստծո օծումն է տրված Աստծո կողմից։ Այս օծվածության թագը յուրաքանչյուրին անհատական ու գեղեցիկ ու տարբեր տրվում է կյանքի որոշակի հատվածներում։ Так, ինչ կարելի է այստեղ ասել։ Հա, այսի գրել եմ, որ չմոռանամ ասեմ, շատերը մեզանից այս թագի հետևից են գնում, ասում են, ես ուզում եմ մարդկանց բուժեմ, ես ուզում եմ հրաշքներ գործեմ, ես ուզում եմ լավ կարողանամ Աստծո խոսքը ուսուցանել, բոլորը ձգտում են սրան, առանց հասկանալու, որ չլինեն այն 4 թագերը, օծվածության թագը համարյա թե չի կարա լինի, սա հիմք պիտի ունենա, իսկ հիմքը պիտի լինի ձեր փրկվածությունը, արդարության թագը, ձեր ներկայացնելը Հիսուս Քրիստոսին ճիշտ, որը նրա փառքի թագն էր, ուրեմն կյանքի թագը, փորձություններ հաղթահարելու ձեր կարողությունը, չափականվածության թագը, որով դուք անդադ Աստծո ներկայության մեջ եք, նոր գալիս է օծվածության թագը, ուրեմն պիտի լինի այն մնացածը, որի հիմքի վրա դուք վերցնեք նաև այս թագը։ 6-րդ թագը շատ լավ թագ է, ես ինքս այս թագից ունեմ մի հատ երևի,
որովհետև այդքան հաճախ դա չի լինում, կարող է մի քանի հատ ունենամ, չեմ հիշում, բայց երևի այս մեկը պատմեմ ձեզ ոնց է ինձ եսի տրվեց, ցնծության թագը։ Բայց եկեք կարդանք մի հատ, թե որտեղ է գրված ցնծության թագի մասին Աստվածաշնչում։ Օծվածության թագի մասին չկարդացինք։ Մի րոպե, ստեղից էլ է կորել, չէ, թե չի կոչ, հես այս մեկը կար։ Այս մեկը կար, ուրեմն Ղևտականի 21-ի 12-ին ցենք կարդում օծման թագի մասին։ Ասում է հողարկավարության մասնակցելու համար սրբանից թող դուրս չգան, այսինքն քահանաները, որպեսզի իր Աստծո սրբարանը չփղծվի, որովհետև նա իր վրա կրում է Աստծո օծության թագը, Սուրբ յուղը, օծության յուղու թագը։ Ահա, ուրեմն այս թագը տրվում է հիմնականում քահանաներին, այսինքն ասածս գալիս է հաստատելու, որ միջև դուք լինեք այդ քահանան Աստծո ծառայելու, ունենաք օծության թագը, դուք առաջին հերթին պիտի լինեք Աստծո զավակը, որդին ու կարողանաք դա հստակ ներկայացնեք, հետո նոր վերցնեք օծության թագը։ Եվ քանի որ մենք բոլորս կանչված ենք լինելու թագավորներ եւ քահանաներ, ուրեմն այս խոսքը վերաբերվում է նաեւ մեզ, սա օծության մասին։ Հիմա կարդանք թե ցնծության թագի մասին ինչ է ասում Աստվածաշունչը, եւ այն կարդում ենք Պողոս Արաքյալի նամակի մեջ գրված Թեսաղոնակացիներին, չեմ կարող ասեմ այս բառը, հազար ներողություն, Thessalonians անգլերենով եմ ասում միշտ, 2:19-ի մեջ, ինչա գրված 2:10-ի մեջ, քանի որ մեր հույսը կամ ուրախությունը, կամ մեր պարծանքի փսակը, եթե ոչ ներողություն, նորից սկսեմ, քանզի ով է մեր հույսը, կամ ուրախությունը, կամ մեր պարծանքի փսակը, եթե ոչ դուք իտեր Հիսուս Քրիստոսի առաջ նրա գալստյան ժամանակ։ Այսինքն մենք պիտի ունենք այդ ցնծության թագերը մեր գլխին, ինչպես ենք դրանք վաստակելու, պրակտիկա անելով։ Այսինքն մենք պիտի կարողանանք իր ներկայությամբ ցնծանք այս ժամանակ, նույնիսկ մինչև իր գալը։ Ուրեմն, դա շատ հետաքրքիր թագ է։ Ինչ եմ գրել։ Հա, կկարծեմ, որ դուք հարբած եք։ Աստվածաշնչի մեջ այստեղ միտեղ նկարագրում է ու ասում է, որ երբ որ դուք ցնծում եք, Սուրբ ներկայությունը իշտմա ձեր վրա ցնծում եք, շատերը կկարծեն, որ դուք արբած եք։ Սենց հա, ուրեմն ասում։ Ինչի համար է դա ասում։ Բացի լեզուներով աղոթելուց, նաև ուրախությունը գալի մարդկանց վրա։ Ես տեսել եմ շատ մեծ քարոզներ ժամանակ մարդիկ ուղակի ուրախանում են, հրհրում են, որովհետև իրանց վրա անսահման ուրախություն է իջնում։ Օրինակ ոնց է, չէ, հարսանիքների ժամանակ մարդիկ հարբում են, ու զգում ես այդ մարդը հարբածա, որովհետև ինչ անում, հելմա տրենգի է ապարում, չէ, սենց ապարում է, բոլորին կանչում է ապարելու, սենց ուրախություն է մի հատ իջնում իր վրա։ Նույն ձև եւ մենք արբած պիտի լինենք Սուրբ Հոգով, երբ որ ցնծությունն է իջնում մեզ վրա։ Երեխեք, էս ինքան հետաքրքիր է հասկանալը ու զգալը դա։ Ես շատ եմ լինում, որ լսում եմ երգեր Հիսուսի մասին, երգում եմ, պարում եմ, բայց մի որոշ ժամանակ առաջ, երեթե մի 2 ամիս առաջ, այս ցնծությունը ես ապրել եմ։ Ոնց եմ ապրել։ Ուրեմն գիշեր ժամ 12-ին տուն եմ գալի, ուշ ինչ որ չեմ հիշում որտեղից էի գալի, ու ես սկսեցի երգեր լսել, Աստծո մասին, ինչպես միշտ։ Ես իմ մեքենայի մեջ միշտ լսում եմ երգեր Աստծո մասին, երգում եմ եւ այլն։ Աղոթում եմ, բոլորիդ համար աղոթում եմ, Հայաստանի համար աղոթում եմ, բոլոր ովքեր ինձ գրում են դրանց համար աղոթում, այդպես հետաքրքիր ժամանակ անցկացնելով Աստծո հետ մենք միասին ճանապարհ ենք երթում ժամ 12-ին։ Ուրեմն հիմա ժամը 12-ն է գիշերվա, իմ վրա մի հատ նենց ցնծություն է իջել, նենց ուրախություն, որ ինձ թվում է ես չեմ քշում, այլ սլանում եմ օդով։ Այդ ձևի ուրախություն է իջել իմ վրա։ Ու ես երգում եմ, ես փառաբանության բացականչություններ եմ անում միատնից հետ, ու ես չեմ կարողանում դա կանգնացնեմ, դա քեզնից անկախ է ստացվում։ Հիմա եկել եմ, մեքենայից իջել եմ, ժամը գիշերվա 1-ն է, սենց ես այդ ցնծությունը իմ վրա, ես ուզում եմ անպայման շարունակեմ այս ուրախությունը, որտեղ ինքը ինքան հաճելի զգացողություն է։ Ես չեմ կարող դա համեմատեմ ոչ մի բանի հետ, այդ ցնծությունը, որ Աստծո կողմից տրված է։ Ու ես ուզում եմ շարունակեմ։ Հիմա եկել եմ ասում եմ ժամ գիշերվա 1-ն է, հարևաններս, հետո ասի ջանդամ հարևաններս։ Կարևորը Աստված։ Հիմա երաժշտությունս միացրել եմ բարձր ձենով ու տանը շարունակել եմ ես այդ ցնծությունը, այնքան միջև ես զգացի, որ վերջ բավարարվեցի։ 2 ժամ տևեց այդ process-ը, բայց այդ ինչ երանելի վիճակ էր իմ մոտ, այդ ցնծությունը, այդ ուրախությունը Աստծո ներկայությամբ աննկարագրելի է, աննկարագրելի է, ու ես գիտեմ, որ այդ ժամանակ ես ստացա ցնծության թագը, որովհետև դա ինձ հետ է, իմ մեջ է,
Եվ ամեն անգամ, երբ որ դուք այտենց ցնծում եք Աստծով, փառաբանում, ուրախանում եք ու ձեր վրա անսովոր գերբնական ուրախություն է իջնում, իմացեք ու ավելի շատ ուրախացեք, ձեզ տրվել է ցնծության թագը։ Եվ այդ նույն ուրախությամբ ու ցնծությամբ դուք պիտի դիմավորեք Քրիստոսին, երբ որ ինքը գա։ Այդպիսի աղմուկ է բարձրանալու, ուրախություն է բարձրանալու ամբողջ աշխարհով ու երկնքում, երբ որ երևա Հիսուս Քրիստոսը իր ամբողջ շքեղությամբ, իր ամբողջ զորքով, որ գալիս է երկրորդ անգամ մեր Տեր Հիսուս Փրկիչը։ Ուրեմն էսի այդ ցնծության թագն էր, որ շատ կարևոր է։ Իդեպ զգուշացնեմ, որ կասկածողները, տրտնջացողները, բողոքողները չեն կարող գտնվել հոգևոր այնպիսի վիճակի մեջ, որ տեղ բացեն, որ իրանց տրվի ցնծության թագը։ Ցնծության թագը այդ տեսակ միջավայրում չի տրվում։ Դուք պիտի մաքրեք ձեզ, դուք պիտի ուրախանաք փոքրիկ բաներով, որպեսզի Աստված մեծ ուրախությունն էլ ձեզ տա, որ Աստծո ներկայության ցնծությունն է, որ անհնար է ուղղակի դիմակայել, դու չես կարող կանգնացնել այդ ցնծությունը, որ քո վրա իջնում է։ Դրա համար է ասում Աստվածաշունչը, որ մարդիկ կկարծեն, որ դուք հարբած եք, որտեվ դա ձեր կառավարումից դուրս է, դա գերբնական է, ֆիզիկական աշխարհը դա չի կարող ընկալել ու հասկանալ։ Նայեք, ես նույնիսկ դրա մասին խոսած ոնց եմ ուրախանում, իմ մեջ ցնց հիմա ալիքներ է գնում գալիս ուրախության։ Ահա այդպիսին է ցնծության թագը, հրաշալի մի բան, լացելու աստիճան ուրախություն է դա։ Ես ուղղակի բառեր չեմ գտնում, բառերը քիչ են, որ ես նկարագրեմ, չկան տենց բառեր, որ ես նկարագրեմ Աստծո ցնծությունը։ Դա մի հատ ուրիշ երանելի վիճակ է, որ ես ցանկանում օրհնում եմ, որ ձեզանց յուրաքանչյուրը ապրի իր կյանքում գոնե մեկ անգամ, որ իմանա ինչ վիճակում է ինքը լինելու։ Երբ որ երկրորդ անգամ տեսնի Հիսուս Քրիստոսին, որ իր Տերն է, իր Փրկիչը ու գալիս է իրան վերցնելու դեպի հավիտենական կյանքի իր հետ ապրելու։ Արդյոք չեք ուրախանում մենակ այդ մտքից, էսի, չգիտեմ, պետքա որ դուք հիմա թռվռաք, սենց ասեմ ձեզ։ Ուրեմն, ցնծության թագից հետո գալիս է ծառայող թագավորի թագը։ Ծառայող թագավորի թագը ամենավերջին ու ամենահզոր թագն է, որ ոչ բոլորին է տրվում։ Եվ բոլորն ունեն այդ հնարավորություն այդ թագը վերցնելու, բայց ոչ բոլորն են կարողանում հասնել դրան եւ նվիրվում են ու կամք են դրսևորում, որ հասնեն այդ լեվելին ու վերցնեն այդ թագը։ Դա ամեն ինչն է իր մեջ ներառում։ Այս բոլոր թագերի գործողությունները բարձր մակարդակի ու շատ հաճախարվող, որպեսզի դու կարողանաս վերցնես ծառայող թագավորի թագը։ Որտեղ ենք դրա մասին կարդում։ Հայտնություն 4-ի 10-ից 11-ի մեջ եւ ինչի համար է այս թագը։ Նայեք, սա շատ կարեւոր դեր ունի այս թագը, որ դուք պիտի ունենաք ու ձգտեք, որ ունենաք, որովհետեւ այն շատ կարեւոր է։ Ծառայող թագավորի թագը տրվում է այն թագավորներին, որոնք իշխանություն ունեն, որոնց իշխանություն է տրվում։ Այսինքն մեծ քարոզիչների, որոնց տրվում է, ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգները որպես տերիտորիա, ու ինքը պիտի հոգևոր աշխարհում թագավորի տեղ, ինքը բերում է իր օծությունները, բերում է իր քարոզները, բերում է իր օրհնությունները եւ փոխում է ազգի ճակատագիրը, էսի կոչվում է ծառայող թագավորի թագ։ Նրանց տրվում է բարձր հոգևոր կոչում, նրանք կոչվում են երեցներ։ Ու հիմա կարդանք նրանց մասին, ինչ ա գրում Աստվածաշունչը Հայտնության 4-րդ գլխում 10-ից 11 խոսքը։ Եվ 24 երեցները սրանք այդ մարդիկ են, որ սիմվոլիկ 24 հոգի է ներկայացվում, ուրեմն իրանք են, ովքեր հասնում են հոգևոր այդ բարձր մակարդակին, որ իրանցից փախնում է ամբողջ հոգևոր դիվային աշխարհը, իրանց մենակ իրանց շողքից, ինչպեսին որ Պետրոսիններ, ինչպեսին որ այդ քարոզիչներին էր, եւ այս երեցները ինչ են անում։ Եվ 24 երեցները ընկնում էին աթոռի վրա նստածի առաջ, Հայր Աստծո առաջ, եւ երկրպագում էին հավիտյանս հավիտենից կենթանի եղողին, եւ իրենց փսակները, իրենց թագերը դնում էին նրա աթոռի առաջ եւ ասում. Մեր Սուրբ Տեր Աստված, արժանի ես ընդունելու փառք եւ պատիվ եւ զորություն, որովհետեւ դու ստեղծեցիր բոլորը եւ քո կամնելով ստեղծվեցին ու գոյություն ունեն։ Այդ թագը մենակ պիտի վերցնեք նրա համար, որ դնեք Տեր Հոր, Հայր Աստծո ոտքերի տակ։ Ես կուզենամ այդպես մի 10 թագ ունենամ ու 10-ն էլ դնեմ իր ոտքերի տակ։ Այդքան շատ եմ ես էդի ուզում։ Ու դա պիտի լինի բոլորիս ձգտումը։ Հոգևոր աշխարհում այնքան զարգանալ, այնքան մեծանալ, այնքան իր կամքը կատարել, այնքան իրան ներկայացնել ճիշտ ձևով, այնքան ցնծության մեջ ապրել իրանով, այնքան ուրեմն արդարացված լինել, որ մենք այդ թագը վաստակենք ու դնենք Տեր Հոր ոտքերի տակ,
որովհետև այս թագի նպատակը դա է, այսինքն եւ ընդհանրապես մի բան հիշեք, երբ որ դուք ինչ-որ մի բան եք տալի Աստծուն, ինքային հետ է տալի ձեզ ավելի լավ տեսքով, ավելի փայլեցրած, քարերը նրա վրա ավելի ավելացրած, այսինքն ձեզ հետ է տալի զորությունները ավելի շատ, քան դուք նրան տվել եք։ Դրա համար նրան տվեք այն ամենը, ինչն է ձեզ տալիս, եւ ինքը ձեզ դրանից ավելի տասնապատիկ ավելի շատ հետ կտա։ Okay, վատ թագերի մասին ասեցի, ու ինչ է ասում Աստվածաշունչը։ Ահա, այստեղ գալիս ենք դառը իրականությանը, որ այս թագերը մեր գլխից կարող են վերցնել։ Եվ մենք կարող ենք կորցնել այն։ Ուրեմն բոլորը այս թագերից յուրաքանչյուրը ցանկացած կյանքի իրավիճակում։ Հիմա տեսնենք որտեղ է դրա մասին ասում։ Հայտնություն 3:11-ից 13-ի մեջ։ Եվ ահա շուտով գալիս եմ, պահիր ինչ որ ունես, որպեսզի ոչ ոք չառնի քո փսակը։ Գալիս եմ ասում է, պինդ բռնի քո թագերը, միջև վերջ պահի քո թագերը ասում է։ Ով հաղթի, նրան իմ Աստծո տաճարի սյուն պիտի դարձնեմ։ Այսինքն իր վրա եմ եկեղեցի կառուցելու, քահանաներ ենք մենք կոչվելու, եկեղեցու քահանաներ, ծառայողներ իրան։ Եվ նա այլևս այնտեղից դուրս չի գալու, եւ նրա վրա պիտի գրեմ իմ Աստծո անունը եւ իմ Աստծո քաղաքի անունը, նոր Երուսաղեմի, որ իջնելու է երկնքից, իմ Աստծուց, եւ նրա անունը նոր է, ով ականջ ունի թող լսի, ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին։ Այսինքն պինդ բռնեք ձեր թագերը, թույլ մի տվեք, որ ձեզանից վերցնեն ձեր թագերը։ Հիմա կհարցնեք, Քրիստինե ջան, բայց ո՞նց են մեզանից վերցնում այդ թագերը։ Ախր պիտի իմանանք, չէ՞, ոնց կռվենք, որ թույլ չտանք, որ մեզանից վերցնեն ձեր թագերը։ Տրամաբանական պատասխան այդի։ Բայց միջև ասեմ ինչպես են մեզանից վերցնում մեր թագերը, ասեմ ինչպես է գործում սատանան։ Այտենց գալիս է այդ էջանշտարները գրքի մեջից հանում է, կարծել է որ սա պիտի կոտրվեմ, խառնվեմ, բայց ոչինչ, մենք համբերատար կարանք նորից գտնենք, չէ, եւ պարտության մատնենք նրա բոլոր գործողությունները, որովհետեւ շատ կարեւոր է որ դուք իմանաք ձեր թագերի մասին եւ ինչպես նրանք պահեք։ Սատանան գող է։ Նա գալիս է գողանալու, նա գալիս է ոչնչացնելու, նա գալիս է գողանալու ձեր թագերը, ձեր ուրախությունը, ձեր ցնծությունը, ձեր խաղաղությունը, ամեն ինչ եւ գալիս է ոչնչացնելու ձեր հոգեվոր կյանքը։ Եվ ինչպես է նա դա անում, քանի որ սատանան մեզ համոզում է, որ մենք ընդամենը գառնուկներ ենք, պուճուր ու խեղճ, իսկ ինքը այրուց է, որ գալիս է մեզ հոշոտելու։ Եվ քանի որ իրականում դա այդքան էլ այդպես չի, որ մենք զորավոր Աստծո որդիներ ենք եւ կարանք իր վրա զորություն բանացնենք եւ հաղթենք, ինքը թիրախավորում է հիմնականում են մարդկանց, ովքեր միայնակ են, ովքեր վիրավոր են, ովքեր թույլ են եւ ովքեր մեկուսացված են։ Դրա համար է պետք այցելել հիվանդանոցներ, դրա համար է պետք այցելել բանտեր, դրա համար է պետք այցելել գերության ճամբարներ, որ այսօր աշխարհում կան, որովհետև այդ մարդկանց է հիմնականում թիրախավորում սատանան։ Եվ դրա համար դուք ինքներդ չպիտի լինեք մենակ, չպիտի լինեք թույլ, այլ պիտի իմանաք ձեր զորություններն ու ուժը, չպիտի լինեք վիրավոր։ Երբ որ դուք անցնում եք, ինչ որ մեկը ձեզ հարվածում է, ինչ որ մեկը ձեր սիրտը կորտրում է, լինի ինչ որ մեկը որին սիրում եք, ձեր ամուսինը, ձեր երեխան, ձեր կողակիցը, ձեր կինը, ձեր հայրը, ձեր մայրը, ընկերը, որին դուք շատ սիրում եք եւ նա ձեր սիրտը կոտրում է, այդ ժամանակ կամ մարդիկ կորցնում են իրենց երեխային, կորուստներ են ունենում, կամ բիզնես են կորցնում, հազար ձևի բաների պատճառով մարդիկ ընկնում են վիճակների մեջ, որ իրանք ուրեմն վիրավորվում են, հա, վիրավոր այրուձի են նմանվում։ Եվ այդ ժամանակ սատանան գալիս է նրանց մտքերի հետ խաղալու։ Տենում ես, Աստված քեզ չի սիրում, Աստված քեզ չի պաշտպանում, տեսար Աստված քեզ չօգնեց, դուրս եք Աստծո դեմ, նրան հարցրա ինչ ես ինձ սենց անում, նույնիսկ հարցաքննել Աստծուն չի կարելի։ Շատ բաներ մենք չենք հասկանում, պետք է չի որ հասկանանք, շատ բաներ հոգևոր են, պարզապես ամեն իրավիճակում պիտի փառավորենք Աստծուն, սիրենք նրան եւ չկասկածենք մի վարքյան, որ նա մեզ դադարել է սիրելուց։ Նույնիսկ ամենամեծ մեղքի մեջ եթե դուք լինեք, նա սերը չի դադարում ձեր հանդեպ։ Նա ձեզ համար, մեզ համար մեռավ այն ժամանակ, երբ որ մենք մեղքի մեջ թաղված ենք, ինքը իր կյանքը տվեց մեզ համար։ Ուրեմն եթե մենք մի փոքրիկ սխալվենք էլ, սայթակենք էլ, նա մեզ չի դադարում սիրելուց։ Նա մեր փրկության ծրագիրը մի կողմ չի դնում ու անցնում հաջորդին։ Նա իր արչև հակառակը ձեզ ավելի է քաշում դեպի իրան, որպեսզի բուժի ձեր վիրավորված սիրտը, ձեր վիրավորված միտքը եւ վերականգնի այն, ինչ կորցրել եք, ու ավելի շատ, քան կորցրել էիք։ Դրա համար պետք չի երբեք դեմ գնալ Աստծուն,
հակառակը հենց այդ իրավիճակներում գնացեք Աստծո գիրկը նետվեք, փարվեք նրան, ասեք, որ սիրում եք իրեն, փառաբանեք, երգեք, որովհետև այդպես է, որ դուք հոգևոր աշխարհում պարտության եք մատնում սատանային։ Եվ փառավորում եք ձեր կերպարով ձեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին Հայր Աստծո առաջ։ Այդ դրա համար դուք պիտի հասկանաք, որն է պայքարի ճիշտ տարբերակը։ Ինձ էլիսեցին զանգել ներողություն եւ երբեք չկոտրվեք այդ իրավիճակներում, բացարձակ չկոտրվեք եւ նետվեք Աստծո գիրկը։ Ուրեմն դրա համար ինչ պետք է անեք։ Պետք է միաբանության մեջ լինեք, եկեղեցիներ պիտի գնաք, հոգևոր քույրեր եւ եղբայրներ պիտի ունենաք, հոգևոր ընկերներ պիտի ունենաք, որովհետեւ դանակը դանակա սրում, իմաստությունը բերում, եթե դա իմաստությունը Աստծուց է գալիս իհարկե, եւ գիտելիքը գիտելիքա բերում, քննարկումները շատ հարցերի պատասխաններ են տալիս, աղոթքի մարդիկ պիտի ունենաք, որ ձեր դժվարությունների մեջ այդ մարդիկ ձեզ համար աղոթեն, ձեզ հոգևոր աշխարհում բարձացնեն, ձեզ տանեն Աստծո ողորմած գահի սենյակը, ձեզ տանեն Աստծո դատարանը իրենց աղոթքներով։ Դրա համար ձեզ պետք է այդ հոգևոր շրջապատը, այդ հոգևոր ուժը, այդ զորքը, որ դու իրանց համար կանգնես, իրանք էլ քեզ, որ երբեք մեկուսացվածում մենակ չմնաս, երբեք չթուլանաս ու երբեք չվիրավորվես ու միայն հաղթանակներ տանես հոգևոր աշխարհում։ Դրա համար անպայման գնացեք եկեղեցիներ, գնացեք հոգևոր մարդկանց մոտ, ընկերություն արեք նրանց հետ, փնտրեք նրանց ընկերությունը, զանգեք, առաջարկեք ձեր ընկերությունը, խմբեր հավաքեք աղոթքների, թեկուզ ձեր քույրերի հետ, թեկուզ ձեր մոտիկ ընկերուհիների հետ եւ աղոթեք իրար համար։ Աստվածաշունչ կարդացեք միասին, Աստծո խոսքի սերտողություն արեք միասին, մեկը մի ձև կհասկանա, մյուսը Սուրբ Հոգին մեկ այլ ձև կբացի, իրարից կսովորեք, իրար դանակը դանակ ասրում, նորից եմ ասում, եւ դրա համար դուք պետքա լինեք այդ միջավայրում, որպեսզի խուսափեք շատ փորձություններից եւ եթե ընկնեք էլ փորձությունների մեջ հաղթարեք այն եւ ձեռք բերեք, ուրեմն փառքիներ փորձությունների միջոցով ներոպե կյանքի թագը, որ ձեռք բերեք կյանքի թագը։ Ահա, հիմա իսկ ինչ ձևերով է սատանան փորձում ձեզանից վերցնի ձեր թագերը։ Կա երկու տարբերակ։ Առաջին տարբերակը սեփական մեղքի միջոցով, երբ որ դուք մեղք եք գործում, այսինքն սատանան ձեզ գայթակղեցնում է, ձեր մտքերդ խառնում է եւ դուք մեղքի մեջ եք ընկնում ձեր որոշմամբ, այսինքն որոշումը դուք եք կայացնում, այս պարագայում ձեզանից վերցնում է ձեր թագը։ Դա կլինի տարբեր ձևի մեղքեր եւ տարբեր ձևի թագեր դուք կարող եք այդ ժամանակ կորցնել։ Երկրորդ տարբերակը ուրիշների միջոցով, երբ որ ուրիշ մարդիկ ձեզ դնում են այդ վիճակի մեջ եւ դուք թվում է թե իրանք ձեր գլխից վերցրեցին կամ ձեռքով շպրտեցին այդ թագը ձեր գլխից։ Կարա լինի ինձ մի զանգեք խնդրում եմ։ Կարա լինի լավ բան ձեզ ասեն եւ կարա լինի երբ որ վատ բան ձեզ ասեն։ Օրինակ, երբ որ ինչ որ մեկը ձեզ փորձում է վիրավորի, այսինքն գալիս են ինձ իստե հայհոյում են։ Ինչ է ուզում անի սատանան։ Հստակ օրինակ ձեր համար, ուզում է իմ օծվածության թագը վերցնի իմ գլխից, որ ես ընդունեմ այդ վիրավորանքը եւ կորցնեմ այդ թագը։ Դրա համար պետք չի ուշադրություն դարձնել հայհոյանքներին եւ վատ խոսքերին, որ ձեր հասցեն ասում են։ Կգան ձեզ կասեն աղանդավոր, կգան ձեզ կվիրավորեն, ինչքան շատ ձեզ վիրավորեն ու այնքան շատ է սատանան ուզում ձեր գլխից այդ թագը վերցնի։ Okay? Դա վատ ձևով երբ որ արտակվեն, կարան եւ լավ ձևով, լավ արտահայտվածությամբ ձեր գլխից այդ թագը վերցնեն։ Օրինակ իմ հետ դա պատահել է։ Ես իմ օրինակով ասեմ, օրինակ ինչպես է եղավ։ Ուրեմն երբ որ ես նոր էի սկսել հոգևոր թեմաներով խոսել, ինձ անդադ գալի գրում էին դու կին ես, դու չես կարա քարոզես եւ այլն։ Ես դիմադրում էի, մի օր ես իսկապես մտքերի մեջ ընկա։ Մտքերի մեջ ընկա արդյոք իսկապես ճիշտ է, միգուցե ես պետք է այս թեման ավելի շատ ուսումնասիրեմ, հասկանալու համար, թե ինչի է Պողոսը այդպես ասում եւ այլն։ Ասեմ, որ ուսումնասիրությունից հետո ես հասկացա, որ դա վերաբերում էր կորինթացի կանանց, որտեղ իրանք հեթանոսական այդ կուլտուրայի մեջ ապրող էին, իսկ այնտեղ կանայք իշխում էին, իշխել նշանակում է իրանք հասարակության մեջ ընդհատում էին իրենց ամուսնուն, վիճում էին նրանց հետ, դրա համար հենց այդ նամակի մեջ հենց նրանց է ուղղված այդ հանդիմանությունը
որովհետև տղամարդիկ քարոզում են եկեղեցում, իսկ իրանք անդադ այսպես ասած վիճում են, բանավիճում են նրանց հետ եւ նրանց մեջ կար Հեզաբելի հոգին եւ շատ տեղեր նշվում է Հեզաբելի հոգու մասին, որը նշանակում որ իր տղամարդուն իր կաբլուկի տակ է պահում, էդի է կոչվում Հեզաբելի հոգին եւ երկրորդ պատճառը, որ այն ժամանակ կանայք իրավունք չեն ունեցել Ուրեմն եկեղեցիներ գնալ եւ կրթություն ստանալ կրոնական։ Շատ տարական բաներ իրանք չեն հասկացել, իսկ տղամարդիկ ունեցել են այդ գիտելիքները։ Դրա համար երբ որ քարոզը գնացել է, իրանք անդադ հարց են տվել, ինչ որ բան չեն հասկացել, հարց են տվել։ Դրա համար Պողոսը ասում է, որ այդ հարցերը դուք կարող եք տանը քննարկել ձեր ամուսնու հետ, այսինքն մի ընդհատեք այդ հարցերի համար քարոզը, որտեղ Աստծո օծության օծությունն է ծորում, այսինքն մի ընդհատեք այդ օծությունը, դրան է վերաբերվել։ Հետո ահագին ուսումնասիրությունից հետո ես հասկացա, որ դա դրան է վերաբերվում, սա մեկ, okay? Բայց այդ պահին իմ վրա դա ազդեց։ Ես սկսեցի մտքերի մեջ ընկնել։ Եվ հաջորդ օրը, ուրեմն երկու օր դրանից առաջ, այդ դեպքից առաջ, մեկի հետ ես խոսեցի եւ ես 9 ժամ Նայեք, դա Աստծո զորությունն ու ածվածությունն է, դուք կզգաք, որ դա դուք ունեք, թե չէ։ Ես մարդուն քարոզել եմ Աստվածաշունչ 9 ժամ, առանց պերերիվի, առանց սուրճ խմելու, առանց ասելու կարելի է մի հատ ես քեզ հետո զանգեմ, կամ առանց հաց ուտելու, ես այդ մարդու հետ խոսացել եմ Աստվածաշնչի մասին։ Ու իրան ես չեմ հավատում Աստծուն, ես աթեիստ եմ։ Եկել ենք հասել ենք այն կետի, որ ինքն ասել է ես Աստծուն չեմ ների, ինչ որ մի բանի համար վրա կյանքում եղել էր։ Հետո եկել ենք հասել ենք այն պահին 3 этаպով այդ խոսակցությունը գնաց, երբ որ ինքը ասեց ես կծառայեմ Աստծուն սրանից հետո իմ կյանքում 9 ժամ խոսակցությունից հետո։ Ես այսինքն կարողանում եմ դա անել, քանի որ ինձ տված է այդ օծությունը, հա, ես արդեն գիտեմ, որ ես դա ունեմ ու զորություն է իջնում իմ վրա, ես նույնիսկ չեմ հոգնում, չնայած դա մի քիչ կոկորտս ցավում է, այս չանս մի քիչ ցավում է շատ խոսալուց, բայց ասենք այնց Բացի դրանից ուրիշի մոտ անհարմար է սենց չեմ զգում ինձ գեր լարված, գեր հոգնած, այսպես բաներ չեմ զգում։ Իսկն Աստծո զորությունը իմ վրա իջնում է։ Ու դրանից այդ միտքը որ եկավ իմ մեջ, հաջորդ օրը ես էլի առությունեցամ եկի հետ, ով էլի այտենց վիճակում էր հավատքի հարցում, ու ես իրան չեմ կարողանում խոսեմ, չեմ կարողանում իրան օգնեմ։ Ոնց որ պատլնի իմ դեմը։ Ես ուզում եմ ասեմ այդ ուրեմն խոսքը, ուզում եմ հիշեմ, խոսքերը չի գալիս իմ գլխի մեջ։ Ես ուզում եմ հասկանամ ինչով կարող եմ այս պահին ես իրան ինչ կարող եմ ասել մխիթարելու համար։ Ես չեմ կարողանում հիշեմ խոսքերը Աստվածաշնչի, չեմ կարողանում հիշել պատմություններ, օրինակներ բերեմ։ Ես հենց զգում եմ, որ ես ինչ որ բան կորցրել եմ։ Ու ես մտածում եմ ինչ կարա լինի, Աստված իմ բացի ինձ, ինչ հա պատահել ինձ, ինչի չկա իմ մեջ, իմ վրա այս օծությունը, այս պահին։ Եվ դրանից հետո անցում է որոշ ժամանակ, եւ ես ուրեմն կարդում եմ այս թագերի մասին, ուսումնասիրում եմ, սկսում եմ ավելի խոր ուսումնասիրել այս թագերը եւ հասկանում եմ, որ ինձանից վերցրել էին այդ խոսքով միայն լավ բան են ասում, Պողոս առաքյալն ասում է, կինը չի կարա քարոզի, չնայած մի քիչ վատի մաստով են ասում, բայց հա, եւ այդ պահին իմ գլխից վերցրել էին թագը, ուրիշները, ոչ թե ես, դրա համար ես կորցրել եմ այդ օծությունը։ Շատ կարևոր է հասկանալ այս պահերը, որովհետև սրանք տեսանելի չեն ֆիզիկական աշխարհում, բայց հստակ կարող եք զգալ այս ամենը հոգևոր աշխարհում, երբ որ դուք հոգևոր միջավայրի մեջ եք այդ պահին, թե ֆիզիկական աշխարհում եք, այս ամեն ինչը կարող եք դուք զգալ։ Եվ ասեմ ձեզ, որ Երուսաղեմը Եվ շատերը հետո ասում են, որ դու պիտի եկեղեցի կառուցես, դու պիտի բարի լինես, մխիթարող լինես, խոսքը սենց գեղեցիկ ձև հասցնող լինես, բայց ոչ բոլորն են այդպիսին։ Մարդիկ կան, որ իրանք մարտիկներ են, զինվորներ են, իրանք կռվողներ են։ Չէ՞ որ մենք պիտի հիշենք, որ Դավիթը հողեր գրավեց կռիվներով պատերազմ տալով, բայց Սողոմոնը եկեղեցի կառուցեց։ Այսինքն ոչ բոլորը նույն օծությունը ունեն եւ ոչ բոլորին նույն ձևով նույն սանդղակով պիտի չափես։ Ամեն մեկը ինքը գիտի որն է իր օծությունը, քանի որ իր մեջ է Սուրբ Հոգին, որն իրան առաջնորդում է։ Դրա համար նույնիսկ երբ որ մենք լավ խորհուրդ ենք ուզում տակ, զգուշ եղեք, որ այդ մարդու գլխից իր թագը չվերցնեք։ Եթե այդ մարդը կանչված է պատերազմ տալու, դուք իրան մի ասեք խելոք նստի տեղը եկեղեցի կառուցի։ Տենց է ասում Աստված։ Թողեք ինքը պատերազմը տանի, ինքը լավ գիտի որն է իր օծությունը։ Որովհետև դուք կարող եք ակամա դառնաք սատանայի ձեռքի գործիքը ուրիշի գլխից թագը վերցնելու համար։ Այս պահերը պետքա շատ հստակորեն գիտակցենք մենք հոգևոր աշխարհում։ Okay։
Հա, եւ հանդիմանության պահովել Արհամարեք ամեն տեսակ վիրավորանքներ, որ ձեր հասցեն տալիս են, արհամարեք եւ աշխատեք սովորեք, երբեք ձեր սրտի մեջ դրանք չվերցնեք, հիշելով ձեր կորուստները, որ պիտի ունենաք, եթե դուք այդ ամեն ինչ ընդունեք։ Եթե ինչ-որ մեկը ձեզ հանդիմանում է, ուշադիր լսեք եւ քննեք խոսքը։ Արդյոք որտեղից է գալի այդ խոսքը, համապատասխանում է ճշմարտությանը։ Երբ որ Հոբը տառապանքների մեջ էր, փորձությունների էր ենթարկվում, իր 3 ընկերները եկել են Յանին իրան մխիթարելու։ Սկզբից լավ էր, 7 օր իրանք էլ մոխիր լցրեցին իրանց գլխերին, նստեցին իր կողքը լռության մեջ կարեկցանքով եւ այլն, լավ էր։ Նորմալ էր, բայց հենց սկսեցին բացել իրանց բերանը, սկսեցին հանդիմանել Հոբին, գիտես, դու ինձ մեղք ես գործել, այն մեկը ավելի հեռուն գնաց, գիտես, քո երեխեք ավելի շատ, քո երեխեքն են քո այդ մեղք գործել, որ մեռան։ Այն մյուսն էլ ասում է, գիտես, աշխարհի օրենքն է տենց, վատ մարդիկ են միշտ որ փորձությունների մեջ են ընկնում, մեղք գործողները, բայց իրոք դա այդպես է։ Ոչ։ Եվ առատությունն էլ, հարստությունն էլ, հանգիստ ու խաղաղ կյանքն էլ չի նշանակում, որ դու արդարացված մարդ ես։ Բնավ Դա ընդհանրապես կապ չունի մեր մեղքեր գործելու թե չէ, որտեղ բացի ֆիզիկական տարբեր իրավիճակներից կա նաև հոգևոր իրավիճակներ, որոնց մասին մենք կարող է գաղափար չունենանք, ու պետք չէ Աստծուն տանել դատարան հարցաքննության սենյակ ու ասել ինչի, շատ բաներ մենք պրոստը պիտի չիմանանք, հոգևոր է, ոնց որ Հոբի չարչարանքներն էին հոգևոր, նա տեղյակ չէր սատանայի եւ Աստծո միջև տեղի ունեցած խոսակցությանը։ Եվ երբ որ Հոբը փնտրում էր իր մեղքը, դա էր միայն, որ ինքը ասում էր ինչի Աստված, ես արդարացված եմ քո առաջ, ինչի համար ես ամեն ինչ լինում, արի ինձի ու ներկայացու ինչ ունես իմ դեմ, ասում էր։ Եվ Աստված եկավ ու իրան հիշացրեց ով է Հոբը ու ասեց դու ընդամենը փոշու կտոր ես, ուր ես դու, երբ որ երկրագնդի հիմքերն է գցում։ Ինքը Աստված եկավ ընդամենը ոչ թե Հոբի հարցերին պատասխանելու, որովհետև մենք ով ենք, որ իրան տանենք հարցաքննության սենյակ, այլ եկավ իրան դաս տալու, որ դու պիտի միշտ հասկանաս ով ես դու, մարդ արարած, եւ ով եմ ես, ամենակարող, ամենազորավոր Աստվածը։ Եվ իր ընկերները շատ ճիշտ բաներ էին ասում Հոբի ընկերները, շատ ճիշտ հանդիմանություն է, իրանք շատ լավ հասկանում են Աստծո արդար լինելը, շատ ճիշտ ներկայացնում են Աստծո արդարությունը, բայց իրանք գաղափար չունեին Աստծո ողորմածության մասին։ Եվ չգիտեին, որ Աստված կարա նաև ների այդ ամենը եւ բարձրացնի եւ սիրի եւ մեծարի իր զավակներին։ Այդ ոնց ասած հանելուկի այդ մասն էր պակասում, ընկերները որ չգիտեին եւ որի մասին իմացավ Հոբը։ Ահա ինչ այսի նշանակում, որ ինչ որ ձեզ ասում են, ցանկացած հանդիմանություն, քննեք այդ խոսքը, որտեղից է գալիս այդ խոսքը, ինչ կարա նշանակի, ինչով է սա ինձ բարձրացնում, արդյոք սա ոնց որ ասած վտանգ է իմ թագին, արդյոք եթե սա ընդունեմ, ես կկորցնեմ իմ թագը։ Դուք պետքա շատ ուշադիր լինեք հոգեոր աշխարհում կատարվող բաներին, որպեսզի ձեր տված թագերը չկորցնեք։ Իսկ ինչ անել, երբ որ հանկարծ կորցրեցիք։ Բա որ հանկարծ ընկաք այդ դրա մեջ, վիրավորվեցիք այդ ասածներից, նեղվեցիք, լացեցիք եւ հանկարծ զգացեք, որ զորությունը կորել է, օծությունը կորել է, բա ինչ պետքա անել։ Լավ լուր, դուք կարող եք ետ բերել ձեր թագերը։ Հիմնական երբ որ դա լինում է, սատանան ձեր գլխից անվերցնում է, շնորհակալություն է հայտնում ու տանում է դժոխք, մի հատ լավ գլուխ է գովում, որ ինքը հաղթեց ձեզ, հա? Եվ ձեզ էլ ասում է շնորհակալություն։ Ձեր թագը հիմա դուք պիտի գնաք հետ բերեք։ Իսկ ինչպես դա անել, իհարկե դա հոգևոր մեծ պրոցես է։ Առաջին հերթին դուք պիտի հասկանաք որտեղ եք այն կորցրել։ Օրինակ ես հասկացա որտեղ է այն կորցրել։ Երբ որ ինձ ասել էին եւ ես դա ընդունել էի, այդ պահին, երբ որ ես դա ընդունել էի, ես կորցրել էի։ Ես աղոթում եմ սկզբից Աստծուն, հետո մտքովի գնում եմ այդ պահը, որտեղ ես կարծելով սիմ կորցրել եմ։ Եթե դուք չեք գտնում այդ պահը, աղոթեք, Աստված ցույց կտա ձեզ այդ պահը, որտեղ եք կորցրել։ Կարող է 10 տարի առաջ եք կորցրել, չհիշեք։ Աստված ձեր կբերի ձեր մտքի մեջ այդ պահը ու դուք կհասկանաք որտեղ եք կորցրել։ Հիշեք, թե այդ պահից առաջ այդ զորությունն ու թագը ձեր վրա ունենալով արդարացվածության թագը, օծության թագը, ցնծության թագը, ձեզ ինչպես եք զգում եւ այդ պահից հետո ինչպես եք ձեզ զգում։ Տեսեք համեմատությունը ես արեցի, չէ՞։ 9 ժամ ես կարող էի խոսել առանց պերերիվի, առանց հոգնելու եւ ահա պահ եկավ, որ երբ կորցրեցի այդ թագը, ես չէի կարողանում խոսել։ Բացարձակ իմ մոտ չէր գալի այդ ինֆորմացիան։ Կմկմալով ինչ որ բան էի փորձում ասել, բայց իմ մոտ չկար այդ ինֆորմացիան, պատ էր։ Ես հասկացա դրանց տարբերությունը։ Ահա։ Հետո 4-րդ, էդի երկրորդ, երրորդ քայլերն էր։ 4-րդ քայլը
ապաշխարիր քո մեղքի համար։ Ինչու քո մեղքի։ Եթե ուրիշն է, նույնիսկ եթե քեզ խոսքը ասե, մեղավորությունը միևնույնն է քոնն է, դու պատասխանատվություն պիտի վերցնես, որովհետև դու թույլ ես տվել, որ այդ խոսքը հասնի քեզ եւ քո գլխից գցի այդ թագը։ Պատասխանատվությունը միայն քեզ վրա վերցնելով դու կարող ես փոխել իրավիճակը։ Ընդհանրապես, եթե դու մարդկանց մեղադրում ես, աշխարհին, Աստծուն, մարդկան ամեն ինչի մեջ, բայց դու անմեղ ես, դու ընդհանրապես այդ իրավիճակի գերին ես, ստրուկը, եւ դու ճանապարհ չունես այդտեղից դուրս գալու բացարձակապես։ Երբ որ դու ընդունում ես քո պատասխանատվությունը, վերցնում ես քո վրա այդ պատասխանատվությունը, դու արդեն դառնում ես իրավիճակի տերը, ոչ թե ստրուկը, որովհետև ում կարող ես դու միակ կառավարել, եթե ոչ քո միտքը եւ քո մարմինն ու քո սիրտը։ Եվ երբ որ դու ունես այդ զենքերը քո ձեռքին, դու դառնում ես իրավիճակի տերը եւ կարող ես այն փոխել։ Ուրեմն գերի մի եղեք ձեր սիտուացիաներին, ձեր իրավիճակներին, երբեք ձեր վրա վերցրեք պատասխանատվությունը, որ կարողանաք ձեզ դուրս բերել այդ իրավիճակից, հաղթահարել փորձություն եւ ստանալ կյանքի թագը։ Եվ ահա երբ որ դուք ապաշխարում եք, ընդունեք ձեր մեղքը, Տեր իմ ներիր ինձ, որ ես թույլ եմ տվել, որ ինձանից վերցնեն այն թագը, ասենք ինչ թագը, կյանքի թագը, ցնծության թագը, արդարացվածության թագը, մեղք եք գործել, հա, արդարացվածության թագը հենց տեղ եք գործում, երբ որ մեղք եք գործում։ Ես թույլ եմ տվել ինձանից վերցնեն իմ թագը։ Այդ աղոթքը այդպեսին պիտի լինի։ 5-րդ քայլ։ Հավատքով վերականգնիր քո թագը։ Պատկերացրու այդ process-ը, ու աղոթելը մոտապես այսպեսի տեսք պիտի ունենա։ Հայր իմ, ես հավատքով ետ եմ վերցնում իմ թագը եւ դնում եմ իմ գլխին Հիսուս Քրիստոսի անունով։ Ահա, հավատքով պիտի ներշնչես, պետք է ասես, որտեղ հավատքով ամեն ինչ կատարվում հոգևոր աշխարհում։ Առանց հավատքի, հավատքը քո բենզինն է այդ աշխարհում, ուրեմն էներգիան է, որով դու գործում ես։ Առանց հավատքի դու ընդամենը այն քահանայի որդիների պես մեկն ես, որին ծեծելու են մերկ ու վիրավոր լարեն։ Դու պիտի ունենաս այդ հավատքը, եթե չունես, ավելի լավ է չգնաս այդտեղ։ Okay? Եվ 6-րդ քայլը վերահաստատում ես։ Դու վերահաստատում ես քո թագը։ Հայր իմ, ես վերահաստատում եմ իմ թագը, որ իմ գլխին է հենց հիմա եւ վերադարձվել է ինձ Հիսուս Քրիստոսի անունով, okay? Եվ 7-րդը նորից պիտի կառուցես այն ինչ որ ունեիր։ Իսկ ինչ պիտի անես առաջինը, պիտի դնես դարպասները հոգեվոր աշխարհ նորից մտնելու։ Հոգեվոր աշխարհ գնալու Աստծո գահի սենյակը, գնալու դատանի դալիճը, եւ այլն դու դարպասներով ես, չէ՞ մտնում։ Սա շատ կարևոր է, որովհետև հրեաները շատ լավ են հասկացել դարպասների կարևորությունը, իրանք հոգևոր աշխարհի շատ մեծ գիտելիքներ են ունեցել։ Երբ որ նրանք վերականգնում էին Երուսաղեմի տաճարը, երբ որ ստրկությունից հետ եկան, պարիսպներ էին կառուցում, առաջինը կառուցեցին դարպասները, հետո նոր կառուցեցին պատերը, որ միացնում էին այդ դարպասները։ Առաջինը պիտի վերականգնես դարպասները քո աղոթքով, եւ հետո պաշտպանական պատժ շարես, որպեսզի պաշտպանես այն ինչ որ քոնն է, քո թագերը, քո հոգևոր զորությունները եւ ոցությունները։ Ահա այսքանն է ձեզ համար պատրաստել, հուսով եմ ձեզ կօգնի սա կյանքում, որպեսզի դուք կարողանաք ավելի ուրեմն զորավորվեք, զորանաք հոգևոր աշխարհում եւ լինեք իսկական քրիստոնյաներ, ոչ միայն խոսքո անգիր իմացող, սատանան էլ Աստվածաշունչը անգիր գիտի, եթե ասեմ ձեզ իմանաք, բայց ինքը շատ լավ Աստծո զորությունն էլ գիտի, բայց ինքը առաջինն է, որ թերագնահատում է Աստծո մեզ տված ամեն ինչը, Աստծո մեզ տված Սուրբ Հոգու նվերները եւ այլն, եւ գալիս է մեզ դրանում համոզելու։ Այնպես որ Աստծո խոսքը անգիր իմանալը, Աստվածաշունչը մի 10 անգամ անգիր անելը, խոսքերը ամեն պատե անպատե ճպցնելը, դա դեռ չի նշանակում, որ դուք հոգևոր աշխարհում զարգացած եք կամ ձեր գլխին ունեք թագեր եւ կարող եք դուխով մտնել հոգևոր աշխարհ առանց տփոց ուտելու, այսպես ասած։ Դրա համար փնտրեք Աստծուն, ճշմարիտ Աստծուն, նրա ճշմարիտ գիտությունները եւ դա գալիս է ձեր մոտ հավատքով, ոչ թե գիտությունով, այլ հավատքով, դուք կզգաք դրա մասին, դուք կզգաք ինչպիսի թագեր ունեք ձեր գլխին, ինչպիսի զորություններ ա ձեզ տվել եւ պիտի կատարեք նրա կամքը եւ այն ինչ որ ձեզ տվել ա, դուք պիտի ծառայեցնեք միայն Աստծո համար։ Ինչ տաղանդներ, որ ինքը ձեզ տվել ա, խոսալու տաղանդ, քարոզելու տաղանդ, բուժելու տաղանդ, արվեստի տաղանդ, նկարելու, երգելու, երաժշտության, կարևոր չի, դուք պիտի այն օգտագործեք Աստծո փառքի համար, նրա անունը փառավելու համար հավիտյանս հավիտենից, քանի որ նա դրան արժանի է, ոչ թե որ մենք իրան լավություն ենք անում, այլ որովհետև նա դրան արժանի է։ Եվ ամենակարևորը, մենք պիտի ունենանք Աստծո սիրտ, Աստծուն հաճելի սիրտ, ոչ թե Աստծուն հաճելի գործեր,
Դա էլ է կարևոր, բայց գործերը քիչ են, Աստծուն հաճելի սիրտ պիտի ունենանք։ Դավիթ թագավորը ուրեմն Աստծուն հաճելի ոչ հաճելի շատ գործեր արեց ու շատ մեղքեր արեց եւ մեղքը մտավ իր ընտանիք, մի հատ շատ վատ ընտանիք դարավ բռնաբարություններով, իրար պղծելով, չգիտեմ ինչ անելով, բայց ամեն դեպքում Աստծո բան Դավիթի սիրտը սիրելի էր Աստծո համար։ Մենք պիտի միշտ ամեն պարագայում ունենանք ճիշտ սիրտ եւ ամեն ինչ անելուց ճիշտ անենք, ոչ թե ճիշտ անենք գործերով, այլ ճիշտ անենք առաջինը սրտով, հետո գործերով։ Իրան փնտրելուց էլ չի պիտի փնտրենք, որ իրանից ինչ-որ բաներ պոկենք, մեզ համար անձնական երջանկություն պոկենք, հարստություն պոկենք եւ այլն, այլ պիտի առաջինը փնտրենք նրա ներկայությունը եւ նրա գործը ու նրա փառքը ամեն ինչում, ամեն ինչից առավել դնենք։ Այսքանը սիրում եմ ձեզ, Աստվածային սիրով, Աստված օրհնելով օրհնի բոլորիդ։ Հաջողություն ձեզ։